Հասարակությունն ունեն անեն որ ամեն ինչ նորմալ է, բայց այն վախի զգացողությունը աշկերտից չի կարա վերացնել։ Այսինքն այն որ բեմադրություն են անում որ ամեն ինչ հանգիստ է, դա մի նպատակ ունի իր թիմին փորձի դրանով հույս տալ որ ամեն ինչ լավ է լինելու։ Ես վստահեցնում եմ որ առնվազն իրենց համար լավ չի լինելու ու իրենք հեռացվելու են իշխանությունից։ Տեսեք, իրենց ներքին վախերը շատ բնական է, որովհետև իրենք այս հաշվարկը չունեն, իրենց թվում էր, որ ամեն ինչ մարսել են ու կարող են երկրը տանել նոր զիջումների ու կրկին նախքին ներլափաման, չգիտեմ ինչ, պլստանես ամեն ինչից, բայց ժողովուրդը ցույց տվեց, որ չէ, այդպես չի։ Իրենք ինչքան փորձեն ասել, որ ամեն ինչ նորմալ է, նորմալ չի։ Իրենց վախերը շատ բնական է, որովհետև իրենք գիտեն ինչ դավաճանություններ են գործում։ Իսկ բոլոր նրանք, ովքեր իրենց չափը անցնում են, շատ հաճախ լեզուները երկարացնում են։ Ես անձամբ իմ անունից իրենց ասում եմ, որ դուք հավերժ իշխանություն չեք լինելու ու ամեն մեկը ձեր ասացի համար պատասխան եք տալու։ Այսինքն երբեմն այդ վախի նոպաները իրենց դրդում է մեծ-մեծ բաներ խոսել, բայց դրա համար վստահեցնում եմ պատասխան են տալու։ Ու նաև ասեմ, որ դրանցից շատերը գտնում են պետական պահպանության տակ, այդ ոստիկանությունը իրենց շատ երկար չի պահել։ Ինչ որ խոսում են, թե մտածեն, որ գալու է ինչ որ օր, որ իշխանություն չեն լինելու ու իրենց ամեն ասացի համար պատասխան են տալու։ Վստահեցնում եմ ձեզ, եթե այս շարժումը չլիներ, հիմա արդեն կորուստները ակնհայտ կլինեին ու որոշ փաստաթղթեր ստորագրված։ Առնվազն այս շարժումը կարողացել է ձախողել երկիր հանձնելու ժամանակացույց, բայց բնականաբար դա բավարար չէ, մենք պետք է կանխենք։ Ինչ է իրականում տեղի ունենում։ Թուրք-ադրբեջանական դաշինքը շտապում է, որովհետև պատերազմի ձեռք բերած արդյունքները փորձում են ամեն կերպ ձևակերպեն դե յուրը, որ այլևս իրենց ձեռք բերած այսպես ասած պայմանական հաղթանակը լինի վերջնական։ Այս իմաստով իրենք շտապում են, որովհետև հասկանում են, երբ որ Հայաստանում կորցնեն Նիկոլին, բոլոր պայմանավորվածությունները առոչինչ են լինելու։ Այս իմաստով և Էրդողանը, Ալիևը, Նիկոլը շտապում են ու որոշակի շրջանակներ փորձում են աջակցել այս գործընթացը արագեց, որպեսզի ավելի արագ տեղ ունենա։ Մեր խնդիրը նա ոչ միայն նա, որ ինքը փաստաթուղթ ստորագրի, դրանից հետո իրան հեռացնենք, մեր խնդիրը ես ամեն ինչը կասեցնել։ Այս իմաստով այսօր իրենք վախի մեջ են, որովհետև հասկանում են, որ Նիկոլին կորցնելուց հետո իրենց բոլոր պայմանավորվածությունները դառնալու են նորից են կրկնում առ ոչինչ։ Այս իմաստով մեր ձեռքբերումը ակնհայտ է, բայց բավարար չի, դարձնելու այս կորուստների ընթացքը անշրջել։ Հանրային հեռուստաընկերության կողմից այդ հարցը բնական է, որովհետև դուք տարիքես այդ թեման շահարկում եք, ես ուզում եմ սա ասեմ, որովհետև դուք շահարկում եք ու կան նման բազմաթիվ ռեպորտաժներ։ Նոյեմբերի 9-ին կապված մենք ասել ենք մեր տեսակետը ոչ թե մեկ անգամ, այլ բազմաթիվ անգամ, ասել ենք, որ նոյեմբերի 9-ը
արդեն կայացած եւ այդ պայմանագրի շատ կետերը իրականացված հաստ են, բայց նաեւ մեր համար անընդունելի։ Մենք հասկանում ենք ինչ է նշանակում այդ փաստաթղթի չեղարկումը։ Եվ մենք ասում ենք, որ Նիկոլը իշքան մնա, այնքան ավելի վտանգավոր փաստաթղթերա բերելու մեր գլխին, եւ հետո մեր ժողովուրդն ու պետությունը գերիա դառնալու այդ փաստաթղթերի։ Այս իմաստով մեր տեսակետը շատ պարզ է, ինքը կայացած, բայց անընդունելի փաստը, բայց դա դատավճիռ չէ։ Մենք ստեղծված իրավիճակից եւս տեսնում ենք ելքեր երկիրը վիճակից դուրս բերելու։ Որն են այդ ճանապարհները, շատ մանրամասն փաստաթղթավորված, մենք հրապարակել ենք, ինչպես կարելի է երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերել, ինչպես պետք է վարել բանակցությունները, ինչպես պետք է կառուցել միջազգային հարաբերությունները, ինչպես պետք է բանակն ու տնտեսությունը ոտքի հանել, որ կարողանանք մնալ հայ, ունենալ պետականություն եւ հայկական հարցեր։ Հետևաբար են բոլոր շահարկումները, որ կատարվում են նոյեմբերի 9-ի փաստաթղթի հետ կապված, անիմաստ են եւ դատապարտված։ Նույն տրամաբանությամբ, ինչ որ ասացի, վերաբերվում է դրան։ Հիմա գիտեք ինչ է կատարվում, սենց որ թողանք վաղը միսօր կասեք Բրյուսելի պայմանավորվածությանը ոնց եք վերաբերվում, հետո մի հատ ուրիշ չարիք կգա պետության գլխին կասեք դրան ինչ, մենք պետքա կանխենք այս պրոցեսը։ Շատ փաստաթղթեր դատավճիռ չեն, եւ մենք մեր պատմության ընթացքում շատ ավելի ծանր իրավիճակից, երբ որ ունացել ենք նորմալ իշխանություն, ունեցել ենք կան վճռականություն, կարողացել ենք դուրս գալ։ Այս անգամ եւս կարող ենք այդ ճանապարհին կամ մեկ կարևոր գլխավոր խոչընդոտ, որի անունն է Նիկոլ Փաշինյան, իրեն եթե հեռացնենք, շատ հարցեր կգա կնգնի իր տեղը, ու ավելին ասեմ, իրեն հեռացնելուց հետո աշխարհը մեր հետ խոսելու է այլ լեզվով, որովհետև ինքը պարտության, պատերազմի խորհրդանիշ։ Տեսեք, ամեն ինչ այնքան անլրջացրեց է, որ երբեմն այդ ամեն ինչը դետալներով մեկնաբանելը անիմաստ եմ համարում։ Ընդհանրապես իրեն պետք է մի հատ հարց տալ, չէր երազի հիմա քո առջև մի հատ մադրիդյան փաստաթուղթ դրված լինի։ Այսինքն ինչքան կարելի է խափել, ինչքան կարելի է մոլորացնել, ինչքան կարելի է մարդկանց հիմարի տեղ դնել։ Սրիկայության աշճանը հասել է այն մակարդակի, որ ասում են նախկիները պատերազմի անոնս արեցին գնաց։ Եթե անոնս էին արել պատերազմի գնացել էին, եկել է իր իշխանության, ինչի հաջորդ օրը չէր ասում, որ երկիրը կանգնած է պատերազմի առաջ։ Այլ ոչ թե գնում սարդարապատում բեմադրություն անում, որ ունենք տարածաշրջանի լավագույն հզոր բանակը, Արցախը, Հայաստանը եւ վերջ, ու շարունակում սա ճորոմաբանություն։ Այս մարդը մի կոդ ունի, մեղավոր են բոլորը բացի իրենից։ Հետևաբար մտնել այդ հիմար դետալների մեջ, քննարկել նախքին փաստաթղթերի բովանդակությունը իր մեկնաբանությամբ անիմաստ է համարվում։ Ուրեմն արտահերտ նիստի պահանջը ներկայացրել են երկու ընդդիմադիր խմբակցություններ։ Այսինքն դա մենակ Հայաստան Դաշինքը չի ներկայացրել, այլ ներկայացրել է երկու դաշինքները։ Ինձ թվում է, որ բոլոր պատգամավորները, քանի որ երկու խմբակցության նախաձեռնությունը պետք է ներկա լինեն։ Այստեղ խնդիրը մեծամասնությունն է, ներկա լինելու է, թե չէ։ Իրենք երկու ճանապարհ ունեն. կամ պետքա գան նիստի եւ հիմնավորեն ինչի են դեմ քվեարկում այդ փաստաթղթին կամ ձեռնպա, այսինքն պետքա հիմնավորեն, որ Արցախը լինելու Ադրբեջանի կազմում,
այս պետք է հիմնավորեն ու այդ հիմնավորումից ելնելով այդ փաստաթղթին կողջքը վերցնեն կամ պետք է տապալեն նիստը երկու պարագայում էլ իրենք մտնում են հակուղի եւ ամենևին պատական չի այս արտահերթ նիստի նախաձեռնություն ու նաեւ իրենք շարունակ խոսում են որ ընդդիմությունը խուսափում է գալ ինչ-որ զորքերի ոստիկանության թիկունքում թաքնվելով խոսում են համարձակությունից Եթե իրենք հիմա չեն վախենում Ալիևից, թող դան խորթարան եւ ասեն իրենց տեսակետը այդ հայանպաստ փաստաթղթի հետ կապված։ Ասում են քաղաքական օրակարգ չկա, խնդրեմ, շատ կոնկրետ ձևակերպած փաստաթուղթ ենք ներկայացրել։ Ով դեմ է այդ փաստաթղթին, ինքը սպասարկում է թուրք-ադրբեջանական դաշինքի շահերը, որովհետեւ այդ փաստաթղթում ձևակերպված են այն նվազագույն պայմանները, որով պետք է առաջնորդվի Հայաստանը եւ հայ ժողովուրդը։ Հետևաբար թող կողմնորոշվեն, հերիքա խափեն մեր ժողովրդին, թող բացատրեն ինչի են դեմ կամ այդ փաստաթղթի որ կետին են դեմ։ Իսկ խորհրդարան մենք գնում ենք մեր օրակարգով, ոչ թե գնում ենք խորհրդարան քննարկենք օրինակի համար լրագրողների գործունեությունը սահմանափակելու մասին օրենք պետական հաստատություններում կամ ուրիշ նման օրենքներ, երբ որ երկիրը կանգնած է շատ լուրջ մարտահրավերների առջև։ Մենք չենք գնում խորհրդարան, որ պիսի մաս չկազմենք այն դեմադրությանը, որ այս օրերին իրականացնում են։ Իսկ երբ որ կա օրակարգ եւ այդ օրակարգը բխում է մեր ժողովրդի շահերից, մենք պատրաստ ենք լինել ցանկացած տեղ հանուն այդ օրակարգի իրականացման։ Հետևաբար հրավիրել ենք նիստ, նիստը ըստ օրենքի եւ ժամանակացույցի պետք է տեղի ունենա հունիսի 3-ին։ Եվ կարծում եմ դա շատ կարեւոր օր է։ Վերջի հարց էլ ես պետք է Տեսեք, մենք հիմա մեր քաղաքացիներին հրավիրել ենք 4-ից 20 Չեռնագորիայի նախագահի հետ հանդիպում էր նշանակված Բաղրամյան 26-ում քիչ առաջ մենք տեղեկացանք, որ այդ հանդիպումը չեղարկվել է։ Դրա համար էլ այլևս անիմաստ է բարձրանալ Բաղրամյան։ Քիչ հետո որոշում կկայացնենք մեր քաղաքացիների հետ այսօրվա մեր հետագա աշխատանքների հետ կապված։ Հավանաբար ժամը 4:35-ին տեղի կունենա երթ խոսում ենա ավտո 4:35-ին տեղի կունենա երթ հետաքրքիր ուղությամբ իսկ ժամը 19:00-ին տեղի կունենա հանրահավաք այսինքն այս պահին նախագահական գնալ անիմաստ է որովհետև այցը մեզ համար անհայտ պատճառներով չեղարկվում շնորհակալություն